Մարդու պապիլոմավիրուսային վարակն ամենատարածվածներից է։ Այն կանանց շրջանում կարող է առաջացնել արգանդի վզիկի քաղցկեղ։ Հայաստանում արգանդի վզիկի քաղցկեղի նոր դեպք է գրանցվում յուրաքանչյուր 36 ժամը 1, իսկ 72 ժամը 1 դրանից մահանում է 1 կին։ Արգանդի վզիկի քաղցկեղի կանխարգելման լավագույն միջոց են պատվաստումը և պապ հետազոտությունը։ Պատվաստվել կարող են 13-ից 45 տարեկան անձինք։ Պատվաստման շնորհիվ Հայաստանում տարեկան կփրկվի 130 կին։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, մի երկու շաբաթ առաջ ավարտվեց հայ բժիշկների 5-րդ համաժողովը, դա միջազգային այդպիսի գիտաժողով էր, որը շատ լավ անցավ, շատ լավ ավարտվեց, և այդ ժամանակ խոսեցինք նախագահի մասին Արմեն Չարչյանի, որը մեր կոլեգան է, մենք իրան շատ ենք հարգում, բայց ես կուզենայի, որ ավելի շեշտեինք, թե ինչ գործ է անում ինքը հենց Արմեն Չարչյանը մեր առողջապահության մեջ։ Արմեն Չարչյանը Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրեն է, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, մեր լավագույն վնասվածքաբան օրտոպեդներից մեկը, և ամենալավը մարդու մասին խոսում է այն գործը, որը ինքը կատարում է, և մենք գնացինք Իզմիրլյան բժշկական կենտրոն։ Բարև ձեզ, Չարչյան, շնորհակալություն, որ մեզ ընդունեցիք։ Ես առաջինը ինչ կուզենամ ձեզ ասեմ, այլ շնորհավորեմ, որ այդպիսի փայլուն ձևով կազմակերպվեց և անցկացվեց հայ բժիշկների 5-րդ միջազգային համագումարը։ Բոլորն ասում են, որ լավագույններ մթնոլորտով իր ամեն ինչով դուք նախագահն էիք, իհարկե ունեիք հոյակապ թիմ, բոլորս աշխատեցինք, բոլորը գիտեն, որ ես էլ եմ եղել Կազմակերպության մեջ, լուսաբանել եք եւ այլ, բայց հիվանդանոց ղեկավարելը մի քիչ ուրիշ բան է։ Իզմիրլյան բժշկական կենտրոնը դա խոշոր մեր բուժի հիմնարկներից է, որը արդեն քանի տարի է աշխատում է, ոնց որ ասած, շրջօրյա իր ռեժիմով։ Դուք արդեն մի քանի տարի է ղեկավարում եք Իզմիրլյան։ Կուզենամ բնութագրեք Իզմիրլյան բժշկական կենտրոնը, ինչպես օրինակ դուք կբնութագրեք։ Դոկտոր Դավիթ, նախ շատ շնորհակալություն շնորհավորանքների համար։ Հիրավի համագումարը շատ մեծ իրադարձություն էր հայ բժշկագիտության կյանքում, բոլոր համագումարները ուրույն են եղել և բոլորն են եղել լավագույնը, բոլորն են եղել խիստ կարևոր, ինչպես նաև այս վերջինը նույնպես։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին, ովքեր որ ելույթներ ունեցան և ովքեր որ կազմակերպեցին այդ իրադարձությունը մեր այսօրվա կյանքում։ Վերադառնանք Իզմիրլյան բժշկական կենտրոնին։ Իզմիրլյան բժշկական կենտրոնը դերևս ամենա առաջակարգ Հայաստանի բժշկական կենտրոններից մեկն է, կան շատ լավերը, որոնք որ մեզ և գործընկեր են, և մրցակից են։ Միշտ Չարչյան, ասեմ ձեզ, դուք ինչու իրավունք ունեք այդպես ասելու։ Դուք աշխատել եք խոշորագույն կենտրոններում և այդ կենտրոններում եղել եք բավականին ազդեցիկ անձնավորություն ձեր մասնագիտականով, ամեն ինչով, և դուք հանգիստ կարող եք համեմատություններ անել տարբեր կենտրոնների, և եթե դուք ասում եք, որ այդ շարքում կենտրոնների Իզմիրլյանին դու գնահատում եք որպես լավագույններից մեկը, ուրեմն իրոք դու ասում ես ճշմարտություն։ Այսօր պետք է նշեմ, որ առողջապահությունը շատ արագ տեմպերով զարգանում է, և առաջ են գալիս և ստեղծվում են նոր կենտրոններ, նոր կլինիկաներ, որոնք որ զինված են գիտության և տեխնիկայի վերջին խոսքով, և որոնք որ կարողանում են ապահովել բարձրակարգ առողջապահություն, բարձրակարգ բուժում համապատասխան միջազգային չափորոշիչների, և դրանցից մեկը նույնպես Իզմիրլյան բժշկական կենտրոնն է։ Ինչ ես կցանկանայի նշել Իզմիրլյան կենտրոնի մասին։ Առաջին և ամենակարևորը թերևս ինձ համար որպես հայ մարդ, որպես հոգևոր և կրոնական անձնավորություն, դա այն է, որ Իզմիրլյան բժշկական կենտրոնը գործում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հովանու ներքո։ Եվ դա մեզ համար շատ մեծ պատիվ է և գերագույն պատասխանատվություն։ Սա հիվանդանոց է և սա Մայրաթորի հիվանդանոցն է։ Այդ երկու
կետերը, այդ երկու պոստուլատները մարդասիրական կոմպոնենտը ձեր ավելի մեծը պետք է լինի անկախ ցեզանից։ Այո, նկատի ունեի, որ այդ երկու պոստուլատները խիստ պարտավորեցնում են մեզ։ Երկրորդը, որ Իզմիրլանի մասին կցանկանայի նշել, որ Իզմիրլան բժշկական կենտրոնում առաջնայինը, սկզբունքնորեն առաջնայինը, դա հիվանդն է և հիվանդի առողջությունը։ Հիվանդակենտրոն։ Հիվանդակենտրոն, patient center։ Մենք իհարկե շահույթ հետապնդող կազմակերպություն ենք, սակայն մեզ համար շահույթը առաջնային չի։ Մեր գիրագույն շահույթը դա մեր հիվանդների առողջությունն է։ Ճիշտ չարչան, ասենք, որ բոլոր այն խմբերը բնակչության, որոնք ունեն արտոնյալ իրավունքներ, անվճար բուժօգնության կամ ինչ-որ զեղչերով կամ ինչ-որ պետության սահմանած, իրանք Իզմիրլյանում նույնպես ստանում են ամեն ինչ, և միայն այն խավը, որը դեռ չունի պետության կողմից ոչ մի երաշխավորված առավելություններ, դե բուժվում են իրենց հաշվին, դա մենք գիտենք, բայց ամեն ինչ արվում է, և մանավանդ վերջի տարվա մեջ դուք ինձնից լավ գիտեք, թե ինչքան ծրագրեր են սկսել աշխատել այդ ուղությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոնում բոլոր նրանք, ովքեր որ ունեն այդ իրավունքը, ովքեր ունեն այդ արտոնությունը բուժվելու անվճար պետական պատվերի ծրագրերի շրջանակներում, մեր դռները լայնորեն բաց են բոլորի առջև, որևէ մեկ մերժում, առավել ևս այս վերջի ժամանակահատվածում, երբ որ առողջապահության նախարարության իրականացված քաղաքականության հետևանքով մեզ մոտ նախ ավելի լայն ընդգրկունում եղան այդ խմբերի և ավելի բարձրացավ այդ վճարման քանակ և մոտեցվեց միջինացված միջին վճարման քանակներին, արդա մեզ համար ուղղակի բոնուս էր, կարելի ասպես, իսկ մինչև դա մեր դռները միշտ բաց են եղել բոլորի առջև և բոլոր նրանք, ովքեր որ իրավունք ունեին բուժվելու պետ պատվերի շրջանակներում, մենք երևէ ոչ մեկին չենք հետ տվել։ Եվ խնդրեմ, եթե հարգելի քաղաքացիները մեր հանրապետության կցանկանան գալ մեզ մոտ բուժվել պետ պատվերի շրջանակներով, ես երաշխավորում եմ, որ ոչ ոք չի մերժվի։ Ճիշտ չարչան, իհարկե հիվանդակենտրոնությունը դա ամենակարևորն է, բոլորս աշխատում ենք առողջացնելու համար մեր բնակչությանը, բայց ես ուզում եմ ձեզ ասեմ, որ Իզմիրլյանում յուրահատուկ բժշկական, այսպես ասած, կազմ է։ Դուք ունեք բժիշկներ, դուք էլ իրենց մեջ մտնում եք, որոնք ես անվանում եմ աստղեր։ Դուք էլ այդ սֆերայի աստղերն եք, և ինչ եմ ես դա ասում, որ մարդը, որ վերականում, ասենք կարելի է ասել, գնամ մի հատ Իզմիրլյան, բայց որպես օրենք ասում է, գնամ այս բժիշկի մոտ, որտեղ է այդ բժիշկը, և ինքը հայտնվում է Իզմիրլյանում, դա շատ կարևոր է, չէ՞, դուք ոնց եք կարծում, երբ որ բժիշկը արդեն ինքը իրանից ներկայացնում է մագնիսային ինչ-որ մի տենց ուժ։ Այսօր հիվանդների դիմելության տարբեր ուղիներ և մեխանիզմներ կան, ուղիներից մեկը իհարկե հիվանդանոցն է, մյուսը իհարկե շատ կարևոր է, դա բժշկի վրա, կոնկրետ մասնավոր բժշկի վրա դիմելը, անձին դիմելը, վստահություն, որ գալիս են բժշկին, որին արդեն իրանք, որի աշխատանքները, որ վստահություն են ներշնչել, և որը որ բավականաչափ մեծ լումա ունի ներդրած, ինչի հետևանքով տարածվում է նրա մասին և համբավը, և խոսքը, և դա արդեն հիմք է հանդիսանում, որպեսի դիմեն կոնկրետ տվյալ բժշկին։ Ճիշտ չարչյան, եթե դեմ չեք, թող մեր հեռուստադիտողները տեսնեն, մի երեք հոգու հետ մենք կարողացանք նախորոք խոսել ձեր բժիշկներից, որոնց ես ինքս շատ լավ գիտեմ, իմ հյուրներն էլ են եղել, իրենցից մեկը ինձ էլ է օգնել, երբ որ նեղն եմ ընկել, հետո կասեմ ինչի, մի հատ տեսնենք ինչ են ասում մեր կոլեգաները։ Իզմիրլյան բուժկենտրոնը դա բազմապրոֆիլ հիվանդանոց է, որտեղ փորձում է ցուցաբերել մեր ազգաբնակչությանը բարձրորակ միջազգային չափանիշներին համապատասխան բուժօգնություն։ Բուժկենտրոնը հագեցած է ժամանակակից արդիական սարքավորումներով, որը հնարավորություն է տալիս իրականացնելու բարձ վիրաբուժական միջամտություններ։ Ամբողջությամբ հագեցած է մեր ճառագայթային ախտորոշման բաժանմունքը, դիագնոստիկ բաժանմունքը, լաբորատորիան, որոնք մեզ օգնում են մեր առօրյա աշխատանքների մեջ բարձրորակ բուժօգնությունն ազգաբնակչին ցուցաբերելու համար։ Հաշվի առնելով բաժանմունքի փորձը, հաշվի առնելով հագեցվածությունը, նորագույն տեխնոլոգիաներով
մենք պատրաստ ենք եւ ախտորոշել եւ բուժել եւ ամենակարևորը հաղթահարել այն հետվիրահատական բարդությունները, որոնք սպասվում են տվյալ կոնտինգենտի մոտ։ Ինչ վերաբերվում է պրակտիկ գործնեության, ապա եւ գիտական աշխատանքի, մենք հանդիսանում ենք Հերացու անվան պետական բժշկական համալսարանի կոլոպրոկտոլոգիայի ամենամեծ բազան եւ պատրաստվում են մեզ մոտ կլինիկական օրդինատորները։ Իզմիրլյան բժշկական կենտրոնում գործում է հիդկոկորտ ականջաբանության բաժամունք։ Բաժամունքի կազմում կան էնդոսկոպիկ ծառայություն, կա պլաստիկ վիրաբուժության ծառայություն, բացի սովորական կլասիկ տիպային վիրահատություններից բաժանում կատարվում են յուրահատուկ հետարկիր վիրահատություններ, որոնք են կոկորտի չարվորակ գոյացությունների հեռացում, կոկորտի հեռացումից հետո սորաբար մարդիկ չեն կարողանում խոսել, կատարվում է յուրահատուկ վիրահատություն ձայնային պրոտեզի տեղավորում, որպիսի մարդիկ կարողանում են հետո խոսել։ Բաժամունքը այսօրվա օրով ներկայանում է որպես առաջատար հիդկոկորտ ականջաբանության բաժամունքներից մեկը Հանրապետությունում, ոչ միայն Երևան քաղաքում, այլ Հանրապետությունում։ Ունենք հնարավորություն ավելի ընդլայնվելու, ավելի բարդ հիվանդներ ընդունելու, բուժելու։ Բժիշկ Չարչյան, դե տեսնում ենք մենք, որ հիվանդանոցը ակտիվ աշխատում է, կարող եք ասել մոտակա ժամանակ կամ ինչ-որ մի ժամանակահատվածում ինչ նորարարական բաներ ունեք, որ ներդնեք և ավելի լավացնեք որակը բուժօգնության։ Զարգացումը հիվանդանոցի երկողությամբ է, նախ կատարելագործել այն, ինչ որ մենք ունենք, և երկրորդ ավելացնել այն, ինչ որ մենք ունենք։ Կատարելագործելը դա ամենօրյա գործընթաց է, ամենօրյա process է, և մեր բժիշկները շատ ակտիվորեն մասնակցում են միջազգային գիտաժողովներին, միջազգային բժշկական համագումարներին, փորձի փոխանակմանը, ստաժի ձևավորմանը արտասահմանում, առաջատար կլինիկաներում, և այդ նպատակով ես ինքս յուրաքանչյուր գործող ստորաբաժանման բաժանմունքի առջև հստակույնս հարց եմ դրել, որ նրանք պետք է համապատասխանեն այն միջազգային բարձր ստանդարտներին, ինչ որ այսօր կա աշխարհում։ Օրինակ, վերցնենք տրավմատոլոգիա, օրտոպեդիա մասնագիտությունը, որը որ իմ մասնագիտությունն է, և նշեմ, որ ես այսօր էլ շարունակում եմ ակտիվ վիրահատել, որտեղ իմ կյանքի միությունը դա է։ Առաքելություն ա դա ձեր։ Այո, դա է, բայց մեզ մոտ պետք է բոլոր բժիշկները, համարյա բոլոր առաջատար բժիշկները տիրապետեն այնպիսի մեթոդիկային, ինչպիսի է արտրոսկոպիան, և ոչ միայն ծնկան հոդի արտրոսկոպիան, այլև ուսահոդի արտրոսկոպիան, կոնկասդրային հոդի արտրոսկոպիան, սրունգթաթային հոդի արտրոսկոպիան, որոնք որ ոչ բոլոր առաջավոր օրտոպեդիկ կլինիկաներում են աշխարհում կատարվում։ Հաջորդը, որ մենք պետք է տիրապետեն ֆունկցիոնալ ստաբիլ օստեոսինթեզի կոնցեպտին և մեթոդոլոգիային, այսինքն այնպիսի վիրահատություններ կատարեն կոտրվածքների դեպքում, որ մինչև ոսկրի սերտաճումը հիվանդը կարողանա հնարավորինս շուտ վերականգնել իր վերջույթի ֆունկցիան, այսինքն հիվանդը կարողանա քայլել, վազել և այլն ավելի շուտ, քան ոսկրի սերտաճումը։ Օրինակ, ազդրոսկրը սերտաճում է 6 ամսվա ընթացքում, բայց այնպիսի վիրահատություն անենք, որ 2-3 ամիս հետո վերականգնվի հիվանդի աշխատունակությունը, այդ մեթոդիկային, խոշոր հրդերի ենդոպրոտեզավորմանը, որ բժիշկները հիմնականում տիրապետեն և լայնորեն օգտագործեն, և հարցի մյուս կողմը նա է, որ ոչ թե 1-2-ը պետք է տիրապետեն, այլ տարածում բոլորը, համարա բոլորը պետք է տիրապետեն այդ մեթոդոլոգիաներին։ Դա ներ հիվանդանոցային, այսպես ասած, կատարելագործումն է, իսկ
Արտա հիվանդանոցան, արտա այդ կատարելագործումը դա նաե, որ մենք մտադիր ենք որոշ նոր բաժանմունքներ բացել մեզ մոտ, սակայն այսօր հիվանդանոցի տարածքները չեն բավարարում և մենք գերծ առաբերնված ենք աշխատում և ես մի փոքրիկ գաղտնիք կարող եմ ասել, որ ծրագիր կա կառուցել նոր մասնաշենք մեր իսկ բակում, կառուցել նոր մասնաշենք, որը դա ամենաճիշտը կլինի, և դա լինելու է, մի օր գալու ենք տեսնեք այդ շենքը արդեն կանգնած է և բժիշկներն աշխատում են, կյանքը թռնում է, բժշկական, այնպես է թռնում, ես ամենաշատը սիրում եմ այս բահը, այտեսեք, առաջի անգամ մենք խոսեցինք, որ դուք ուզում եք շենք կառուցեք, ու մեկ էլ այդ շենքը կանգնած է, կանգնած է, առաջի անգամ մենք մարդու չենք ասի, խնդրում եմ մեր հերոստատողներին էլ ոչ մեկին չասել։ Բժշկական, շատ շնորհակալություն, քանի որ Իզմիրի ամբողջական կենտրոնը, ինչպես դուք ասեցիք, մայրաթորին է, միածնի, ես կասեմ այսպես, Աստվածը թող ձեզ ուժ տա, որ այդ երանդը, որ դուք ունեք, ու այդ առաքելությունը մշտական զգաք և օգնեք մեր բնակչությանը ոչ թե միայն որպես տնորեն լավ կազմակերպիչ, այլ այլ հենց ձեր ձեռքով յուրահատուկ մարդկանց օգնեք։ Շատ շնորհակալություն ձեզ։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, Իզմիրլյան բժշկական կենտրոնը իրոք մեր լավագույն բժշկական կենտրոններից մեկն է, իրականում ես ուշադրություն էի դարձել, որ Իզմիրլյան կենտրոնի մասին քիչ են խոսում և երբեմն մտածում ես, թե դա լավ է, թե վատ, և հետո մտածում ես, թե երբ են բժշկների մասին շատ խոսում, պարզվում է, որ բժշկների մասին ավելի շատ խոսում են, երբ որ ինչ-որ մի նեգատիվ ինչ-որ մի բան է, ինչ արեց, ես չարեց, լավ չբուժեց, մարդ մահացավ, լավ չընդունեցին և այլն, հակված չեն լրատվամիջոցները, ուղղակի գովասանքով զբաղվել, շատ ճիշտ է, դա իրենք իրենց գործը թողանեն։ Ըստ երևույթին Իզմիրլյան կենտրոնում այդպիսի բաներ քիչ են լինում, հոսքը հիվանդների գալիս է, ստանում են իրենց բուժումը, բուժօգնությունը և գնում են առանց դժգոհության, էլ ինչ դրանից լավ բան կարող է լինել։ Մեկ անգամ էլ կուզենայի անդրադառնալ բժշկական էթիկայի հարցերին, որը նախորդ հաղորդումներից մեկում ես ասացի, որ երբեմն կան բժիշկներ, որոնք միգուցե լավ բժիշկներ են, բան չունեմ ասելու, բայց շատ են սիրում շահարկել իրենց բուժած հիվանդներին ինչ-որ ձևով ներկայացնելով, մենք բուժեցինք, էսա տեսեք ինչ լավ բուժեցինք, այն դեպքում, որ դա հենց իրենց գործն է, առաքելությունն է։ Ես գտնում եմ և մեր բժշկական էթիկայի օրենքներում այդ դա ամրագրված է, որ այդպիսի բան անել պետք չի, դա անհամեստություն է, քանի որ եթե մարդը իրոք լավ բժիշկ է, իր առաքելությունը գրագետ կատարում է, դա նշանակում է, որ դրա մասին բոլորը միևնույնն է կիմանան, դա թաքցնել չի լինի և ցցել դա դուրս պետք չի, եթե մարդը դա ցցում է դուրս, մի հատ պետք է մտածել, միգուցե ինչ-որ մի ուրիշ նպատակ նա ունի, որպես օրենք մենք այդ նպատակը գտնում ենք, ինքնափիարը, ինքնագովազդը, դա բժշկական էթիկային չի համապատասխանում։ Սիրելի բարեկամներ, մենք գիտենք, որ բավականին շատ բուժօգնության ձևեր, եթե հետազոտման մեթոդներ Հայաստանում անվճար են որոշ խմբերի համար, սկզբից այդ խմբերը շատ փոքր էին, սկզբից ընդհանրապես չկային այդպիսի հետազոտություններ որևիցե խմբերի համար, դրանք համարվում էին թանգարժեք և անգամ այն մարդիկ, որոնք ունեին պետպատվերի իրավունք, իրենք չէին կարող օգտվել այդ թանգարժեք մեթոդներից, խոսքը գնում է 40, 50, 60 հազար արժեցողության հետազոտությունների մասին, բուժօգնության ձևեր, որոնք 100, 200, 300 հազար արժեն կամ ավել, հիմա մենք ապրում ենք այն ժամանակներում, երբ որ շատ շատերը այդ նույն բուժօգնության և ախտորոշման մեթոդներից օգտվում են անվճար, խնդրում եմ դիտել տեսանյութը։ Աշխարի գրեթե բոլոր երկրներում մահացության պատճառների ցանկում առաջատարը սիրտանոթային հիվանդություններն են։ Սիրտանոթային հիվանդությունների 90% կանխարգելվող են։ Հարկավոր է միայն ունենալ բժշկական համապատասխան ծառայությունների մատչելիություն։ Հայաստանում այդ խնդիրն արդեն իսկ լուծված է որոշ խմբերի համար։ Պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով մատուցվող ծառայությունների ցանկում ընդգրկվել են նաև սրտի վիրահատական ու մի շարք նորագույն թանկարժեք տեխնոլոգիաներով կատարվող բժշկական միջամտությունները։ Այդ նորագույն և թանկարժեք
ծառայություններն են, նյարդավիրաբուժական բժշկական օգնության ծառայությունների շրջանակներում գլխուղեղի անոթների ենդովասկուլյար բուժումը, ներառյալ ունիքսի, միկրոպարույրների, միկրոկաթետրի արժեքը, շունտավորող համակարգերի տեղադրումը, գլիպսերի տեղադրումը, ենդովասկուլյար ռեկոնստրուկտիվ վիրահատությունները, սրտի վիրահատությունները բաց և փակ, ներառյալ սրտի կորոնարանոթների դեղապատ և ոչ դեղապատ ստենտավորում, բալոնային դիլատացիա, սրտի ռիթմը վարող սարքերի իմպլանտացիա, կարդիովերտեր դեֆիբրիլատորի տեղադրում, փականների պրոտեզավորում, շունտավորում, աորտայի անևրիզմաների վիրահատություններ, խոշոր և պերիֆերիկ անոթների ստենտավորում և բալոնային դիլատացիա, սիներակի ֆիլտրի տեղադրում, ներառյալ ֆիլտրի արժեքը, նաև վնասվածքաբանական ծառայության շրջանակներում արթրոսկոպիկ վիրահատությունները, մետաղական կոնստրուկցիաների կիրառումը վնասվածքաբանական վիրահատությունների ժամանակ, շականակագեղձի բիպոլյար կամ լազերային մասնահատում, քարապշրում, աչքի նորագույն տեխնոլոգիաներով վիրահատություններ, սկլերոպլաստիկա, կերատոպլաստիկա, աչքի առաջային խցիկի արհեստական շունտավորում։ Պետության կողմից երաշխավորված անվճար պայմաններով նորագույն և թանկարժեք ծառայություններով մատուցվող բժշկական օգնության և սպասարկման իրավունքից օգտվում են։ Անապահովության 30 և ավելի միավոր ունեցողները, ծերանոցներում և անոթևանների ժամանակավոր կացարաններում բնակվողները, բռնադատվածները, Չեռնոբիլի ատոմակայանի վթարի վերացման աշխատանքի մասնակիցները, տրաֆիկինգի ենթարկվածները, ձերբակալվածները, ազատազրկվածները, մինչև 18 տարեկան երեխաները, առաջին և երկրորդ խմբի հաշմանդամները, մարտական գործողությունների մասնակիցները և նրանց ընտանիքի անդամները, ժամկետային զինծառայողները և նրանց ընտանիքի անդամները, երկարամյա ծառայության կամ զինվորական կենսաթոշակ ստացողները, ծառայության ընթացքում զոհվածների ընտանիքի անդամները։ Ինքը կյանք փրկող ծրագիր է, նա մահվան ճիրաներում գտնվող ինֆարկտով տառապող հիվանդի փրկելու ծրագիր է, և այստեղ մենք իրականացել ենք դիֆիցիտի փակում, որպեսի որևէ ձևով հիվանդի մոտ, հիվանդը, երբ որ դիմում է բժշկական կազմակերպություն, այնտեղ որտեղ իրականացվում է ստենդավորումը, չլինեն այլ խնդիրներ, չլինեն ոչ բժշկական մոտեցումներ, մենք գումար չունենք կամ ինչ-որ ձևով մեր ֆինանսական սպառվել է, և այլն, այսպիսի բաներ հաճախ են լինում, որ բարձրաձայնվում է և բողոքների հիմնական աղբյուրն է։ Այս հարցը փակվել է։ Նոր օրենքը թե շահառուների, թե առողջապահական ոլորտի ներկայացուցիչների համար երկար սպասված փոփոխություն է։ Արդյունքների մասին դրվաղ է խոսելը, բայց շատերն արդեն կանխատեսում են դրական տեղաշարժ հանրային առողջապահության ոլորտում, որը նկատելի կդառնա արդեն տարեվերջում։ Մարդու պապիլոմավիրուսային վարակն ամենատարածվածներից է, այն կանանց շրջանում կարող է առաջացնել արգանդի վզիկի քաղցկեղ։ Հայաստանում արգանդի վզիկի քաղցկեղի նոր դեպք է գրանցվում յուրաքանչյուր 36 ժամը 1, իսկ 72 ժամը 1 դրանից մահանում է 1 կին։ Արգանդի վզիկի քաղցկեղի կանխարգելման լավագույն միջոց են պատվաստումը և պապ հետազոտությունը։ Պատվաստվել կարող են 13-ից 45 տարեկան անձինք։ Պատվաստման շնորհիվ Հայաստանում տարեկան կփրկվի 130 կին։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, ավարտում եմ այսօրվա հաղորդումը, տրամադրում ենք հեռախոսահամարը, խնդրում եմ զանգահարեք, ինչքան էլ ուզում եք թանկարժեք լինի բուժումը և ախտորոշումը, ամեն ինչ կանենք, որ ձեր համարը լինի ավելի մատչելի։ Շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։